Արջուն սիրելի հետևորդներ, արշավասերներ, պարզապես հայոց պատմամշակութային հարաստությամբ հպարտացողներ, հերթական անգամ այցելություն Միջնադարյան թեժարույքի վանք, որը գտնվում է Կոտայքի մարզի Մեղրաձոր գյուղի մոտ, Մարմարի գետի միջին ոսանքի ձախապին։ Հարգելի հետևորդներ, հերթական արշավային օրը այս անգամ գնում են դեպի Թեժայրուքի վանք, որը գտնվում է Մեղրաձոր գյուղի մոտ։ Դժվարամարչելի ճանապարհ է, ծնոտ, եղանակը շատ սառը, բայց լինելով շատ հետաքրքիր, մնացեք մեր հետ, գնացինք։ Այս վայրի Մեղրաձոր տեղաման հետ կապված կան մի քանի հարասպելներ, որոնցից մեկում ասում է, որ այստեղ միշտ ծաղկել են բազում ծաղիկներ և խոտեր, որոնք իրենց բուրմունքներն տարածել ամբողջ տարածքով։ Մեղուների վայրի պարսերը հարյուրավոր տարիներ անմեջ կառուցել են այստեղ իրենց բնակատեղերը, իսկ ամռանը կեսօրվա շոգին մեղրատակացած մեղվանոցներում հալել և կաթիլ-կաթիլ ծորացել է գետի մեջ։ Այս բուրավետ երևույթն էլ հուշել է մարդկանց վայրի տեղանունը՝ Մեղրաձոր։ Այս ալիքում արդեն անդրադարձել են հրաշալի բնության գրքում ծվարած այս Միջնադարյան վանքին։ Տեսանյութի հղումը ներկայացված է նկարագրությունների բաժնում։ Այս տեսանյութում կանդրադառնանք վանքի խնդիրներին և ստեղծված անմխիթ հարվիճակին։ Իվանե Զաքարյանի կողմից կառուցած 12-րդ դարի վանական համալիրից մնացել է կիսավեր վանքը և մի քանի աշինությունների մնացորդներ։ Նման և ավելի վատ վիճակում գտնվող պատամշակութային կոթողների թիվը բազում է Հայաստանում, որոնցից շատերը վերջնական կործանման եզրին են։ Այդ կոթողների գիրակշիռ մասը կազմում են վանքերն ու եկեղեցիները։ Ամենացավալի փաստը, որին դուք ականատես կլինեք, վանդալիզմն է, Հայաստանի համար նմանատիպ անչափ կարևոր նշանակություն ունեցող կոթողների նկատմամբ։ Կարանք ասենք, ավանդույթի համաձայն որոշակի անհասկանալի մարդիկ երևույթներ պատերի վրա իրանց հետ ընդթողել։ Նորից ու նորից եմ ասում, չի կարելի,
եկեղեցական հոգևոր կոթողների, պատերի, գմբետների, ընդհանրապես ոչ մի աշխատին որևէ ավելորդ գրառում անել չի կարելի։ Ծումը ներթափանցումը եկեղեցու ներսի հատվածը էլի։ Սիրունն է, բայց իհարկե ցավալի, որտեվ այս տարբերակով, այս պայմաններով շինությունը ավելի է վնասելու։ Քայլերին ենք դնում մեր ժողովրդի, չգիտեմ, հայերեն արել բոլորը, թե ուղղությունները վայլազգիներ, բայց վերջացրեք նման չարագործությունները, պատերին նմանատիպ հետքեր թողելը, նման ձևով մենք ուղղակի ոչնչացնենք այն արժեքները, որոնք մեզ հասել են դարերի ու պատմության ընթացքում, եկեք պահենք ու պահպանենք այն, ինչ որ մերն է, ինչ մեզ է պատկանում, պահենք մեր հայեցի դեմքը։ Ինչպես տեսակ, թեժարույքի վանկակտվում է բավականին մեծ վտանգ պարունակող վթարային վիճակում, որի հետևանքները կարող են աղետալի լինել։ Իսկ շրջակայքում տեսանելի են այլ վնական համալիրներից մնացած մասեր։ Վանքի պատերը տարբեր պատճառներով գնալով ավելի են վնասվում, և վերակառուցման պահանջը էլ ավելի է մեծանում։ Հուսով եմ, որ մոտ ապագայում քայլեր կարվեն այդ կոթողի վերակառուցման համար։ Եղեք միշտ գիտակից, միշտ մեր փառապանց ապագան երեշխավորող հազարամյակների հայոց պատմությանը։